40 տարի առաջ հենց այս դահլիճում կամերային երաժշտության տանը ներկայացավ Մոսկվայի պետական կոնսերվատորիայի ուսանող Յուրի Ռոզումը։ Այդ համերգից հետո հսկայական ճանապարհ է անցել՝ տարեկան 300 համերգ, մանկավարժական, գիտական, հասարակական գործունեություն։ Լավ է հիշում այն առաջին համերգը, ասում է, որ առաջին համերգը առաջին սիրո նման է, երջանիկ է, որ 60-ամյակը նաև Հայաստանում է նշում։ Դա իմ առաջին համերգն էր մեկ այլ քաղաքում։ Մինչ այդ նվագել էի ոչ մեծ համերգների ժամանակ միայն Մոսկվայում։ Իմ առաջին հյուրախաղը Երևանի կամերային երաժշտության տանն էր։ Իհարկե, այն ամենը, ինչ կյանքում տեղի է ունենում առաջին անգամ, հիշում ես ամբողջ կյանքում։ И, конечно, как всё, что происходит впервые в жизни, это запоминается на всю жизнь. Երևանյան առաջին համերգից հետո դաշնակահարը չի կարող մտապահել, թե որ երկրներում է ներկայացել։ Աշխատում է մտքում ազատ տեղ պահել միայն ներկա և գալիք գործունեության համար։ Легче, наверное, перечислить страны, в которых я не был. Ես ավելի շուտ կարող եմ թվել այն երկրները, որոնցում չեմ եղել։ Եղել եմ ամբողջ Եվրոպայում, Նահանգներում, Ավստրալիայում, եղա հերթական անգամ Աֆրիկայում։ Ну вот в Антарктиде пока не играл ещё. Անտարկտիդայում միայն դեռ չեմ եղել։ Կամչատկայում եմ ելույթ ունեցել հրաբխի քարանձավում ու շատ անսպասելի տեղերում։ Ամեն ինչ պլանավորում եմ ամիսներ կամ 1 տարի առաջ։ Հիմա հիշում եմ, որ վաղը վերադառնում եմ Մոսկվա, դասեր եմ տալու ուսանողներիս, իսկ վաղը չէ, մյուս օրը մեկնում եմ Ուլյանովսկ հասնելու նվագախմբի հետ փորձին։ Ացունամիակի առիթով Ռոզումը կամերային երաժշտության տանը ներկայացրեց Ֆրեդերիկ Շոպենի, Ալեքսանդր Սկրյաբինի, Սերգեյ Ռախմանինովի գործերից։ Յուրի Ռոզումը դաշնակահարի կարիերա անելուց բացի հայտնի է բարեգործական հասարակական ակտիվ գործունեությամբ։ 2005 թվականից ի վեր նա ղեկավարում է իր ստեղծած միջազգային հիմնադրամը, որն օգնում է երիտասարդ երաժիշտներին։ Հենց այդ հիմնադրամի գործունեության շրջանակում է բարեկամացել ռուսաստանաբնակ հայ գործարարների ու երաժիշտների հետ։ Вся жизнь, знаете, прошла бок о бок с армянской культурой и Ամբողջ կյանքսը անցել հայ մշակույթի հետ կողք-կողքի։ Ընկերներ ենք հայ ժողովրդի մեծ զավակ Ջիվան Գասպարյանի հետ, անգամ նվագակցել եմ նրան։ Ժամանակին մեր ընտանիքում Առնո Բաբաջանյանն է եղել։ Հայրս նրա ստեղծագործություններն է կատարել։ Շատ հայ երաժիշտներ ու գործարարներ իմ հիմնադրամի ընկերներ են կամ խորհրդի անդամներ։ Հայտնի մարդ Գարեգին Թոսունյանը, Ռուսաստանի բանկերի միության ղեկավարը, Գագիկ Զաքարյանը, սրանք մարդիկ են, որոնք աջակցում են հիմնադրամ ստեղծելու իմ գաղափարներին, օգտակար են լինում Ռուսաստանի տաղանդավոր երեխաների։ Ես հուսով եմ, որ մեր աշխատանքը այս այցից հետո կընդգրկի նաև Հայաստանը։ Я надеюсь, что наша работа вот после этого визита теперь распространится и на Армению. Դաշնակահարը պատմեց, որ չի մոռանում Հայաստանի դժվար տարիները, Լորիս Ճկնավորյանի հետ նույնպես ընկերներ են, այն ժամանակ, երբ ոչ լույս կար, ոչ ջեռուցում, Հայաստանի ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ ներկայացել է համերգներով։ Ասում է, որ Արամ Խաչատրյան համերգասրահի մոտերքում ապրել է փոքրիկ, սարսափելի բնակարանում, բայց ջերմացել է համերգասրահում ներկա ունկնդրի ջերմությամբ։ Դաշնակահարի ստեղծագործական կյանքից անբաժան է օպերային երգիչների հետ համագործակցությունը։ Ասում է, որ լավ ձայների նկատմամբ թուլություն ունի, հայրն օպերային երգիչ է եղել, մայրը երգչախմբի խմբավար, կամերային երաժշտության տան համերգին նրան 60-ամյակի արթիվ իրենց կատարումներով ողջունեցին հայ երաժիշտները։ Աննա Թամրազյան, Արթուր Մանուչարյան, Ձայնագիր։